Պարոն Հակոբյան Արշակ Կարապետյանն է ակտիվացել նորից կուսակցություն է բացել, որոշել է, որ պետք է Նիկոլ Փաշինյանին հեռացնի իր պաշտոնից։ Առհասարակ ինչպես է գնահատում այս գործչին, հա, ու ըստ ձեզ ինչու է նա Ռուսաստանից իր կուսակցությունը բացում, այլ ոչ թե Հայաստանում, ու ինչ գործունեություն է փորձելու ծավալել։ Թերևս մեր հասարակության համար շատ լավ պարզ է, թե ինչու է Ռուսաստանից արվում այդ հայտարարությունները, թե ինչպես են վերաբերվում այդ գործչին, կարծում եմ հայ քաղաքականության մեջ նման քաղաքական գործիչ չկա, որովհետև նա, կարծում եմ, բոլորովին այլ աշխատանք է կատարում, քան լինել քաղաքական գործիչ։ Այլ աշխատանք ասելով ինչ նկատի ունեք։ Դե մեր հերոստատիտողները, մեր ունկնդիրները շատ լավ հասկանում են, թե այդ անձնավորությունը առհասարակ և ընդհանրապես բոլոր են մարդիկ, ովքեր որ Ռուսաստանում գտնվելով և ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվելով անում են քաղաքական հայտարարություններ, դա կարծում եմ զարմանք է առաջացնում մեր բոլոր հայրենակիցների մոտ, որովհետև ինչու այդ մարդիկ իրենց այդ գործունեությունը չեն փորձում իրականացնել, չեն իրականացնում Հայաստանի Հանրապետությունում։ Պարոն Հակոբյան, նա միակը չէ, հա, Միրան Պողոսյանն էլ է այնտեղ կուսակցություն բացել, նա էլ է հակաիշխանական հայտարարություններով հանդես գալիս։ Ձեր կարծիքով ինչու են այս Հայաստանից, չգիտեմ, հեռացած ասեմ, թե փախած ասեմ, քաղաքական գործիչները հատկապես Ռուսաստանում տեղ գտնում։ Ես չգիտեմ ինչու հատկապես Ռուսաստանում, բայց նորից եմ կրկնում, շատ հարցեր է առաջացնում իրենց, այսպես ասած, մուտքը դեպի քաղաքականություն Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Պարոն Հակոբյան, ինչ կասեք արդեն Հայաստանի ներսում գտնվող քաղաքական ուժերի մասին, մասնավորապես Հայաստան դաշինքը տարբեր օրերի ընթացքում տարբեր մարզեր է անընդհատ գնում, գյուղացիների հետ են խոսում, Տավուշի մարզում էին վերջերս, նշեցին, որ հակաիշխանական գործունեություն պետք է սկսեն, պետք է պայքար սկսեն, որպեսզի իշխանության այս հանձնումները տեղի չունենան հողերի, ինչպես կմեկնաբանեք։ Իրենք բազմաթիվ անգամներ այդ պայքարը սկսել են, բազմաթիվ անգամներ ձախողել են և իրենք իրենց համար թերևս զարմանք են ապրում, ինչու օրինակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դուրս չեն գալիս փողոց, չեն միանում իրենց պայքարին, ինչը օրինակ տեղի ունեցավ 2018 թվականին։ Այդ հարցի պատասխանը շատ պարզ է և մեկն է, որովհետև այս կառավարությունը ընտրել է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, 2018 թվականի կառավարությունը չէր ընտրել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, չէին ընտրել, դրա համար ընտրություններից շատ կարճ ժամանակ անց ժողովուրդը դուրս եկավ փողոց, իսկ քանի որ մեզ այս կառավարությունը ընտրել է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, նա ուղղակի դուրս չի գալիս փողոց, չի միանում այդ պայքարին, առավելևս որ նման պահանջարկ այսօր չկա։ Իսկ որն է նրանց իրական պայքարի նպատակը ասես։ Նրանց իրական պայքարի նպատակը մեկն է՝ գալ իշխանության։ Որ ինչ անեն։ Ոչ իշա Հայաստանի Հանրապետության գործել։ Գան իշխանության, ոչ իշա Հայաստանի Հանրապետության, այդ դեպքում ո՞ր պետության շահով շարժվել ու ինչ անեն։ Տարբեր ուժերի, տարբեր պետությունների, որոնք չեն ցանկանում ինքնիշխան Հայաստան տեսնել։ Այդ մարդիկ ուզում են, ավելի շուտ այդ մարդկանց հրահրում են, այդ մարդկանց չեն վախենա ասել, անկան երևի որոշ դեպքերում ստիպում են, որպեսզի նրանք մտնեն քաղաքական պայքարի մեջ, որպեսզի գան իշխանության և մենք չունենանք անկախ Հայաստանի Հանրապետություն։ Նրանք այդ մարդիկ ուղղորդվում են այդպիսի ուժերի կողմից։ Պարոն Հակոբյան, եթե ուղղորդվում են, բայց ժողովրդական աջակցություն չեն ստանում, ինչ քայլերի նրանք կարող են դիմել, որովհետև ակնհայտ է, ինչպես դուք նշեցիք, վերջին տարիների ընթացքում նրանք պարբերաբար փորձեր են կատարել, բայց հաջողության չեն հասել, ինչ քայլերի սպասենք։ Դե մենք տեսնում ենք իրենց քայլերը, մենք տեսնում ենք նրանք ինչ քայլերի են դիմում, փողոցային պայքար, չգիտեմ, երբեմն ինչ-որ կարող է ազգային անվտանգության ծառայությունները բաց այդ ինչ-որ զինված խմբավորումների, բայց ես կրկնում եմ, այսօր մենք մեր կառավարությունը գործում է իշա Հայաստանի Հանրապետության, իշա այն Հայաստանի Հանրապետության, որը պետք է լինի
անկախ սուվերեն պետություն։ Պարոն Հակոբյան, իսկ Հայաստան Դաշինքի պատիվ ունեմի հետ ձեր համագործակցությունը ինչպես է հիմա գնահատում, առհասարակ ստացվում է խորհրդարանում իրար հետ լեզու գտնել իշխող Հայաստանի Հանրապետության գործել, թե իշխող խմբակցությունը միայնակ է մնացել այդ գործում։ Գիտեք, շատ անգամներ ասել են, որ օրինակ Հայաստան խմբակցությունում կան պատգամավորներ, ովքեր կառուցողական դաշտում են, ովքեր գալիս են ներկայանում են լիագումար նիստերին, տալիս են կարուցողական հարցեր, ոլորտային հարցեր, զերծ են մնում տարբեր հա, տարատեսակ փողոցային բառապաշարներից, բայց կան նաև այնպիսի պատգամավորներ, ովքեր, չգիտեմ, խուլիգանական պահվածքով են հանդես գալիս, բայց մեր հանրությունը մի քանի անգամ պատասխան տվել է այդ լեզվամտածելակերպով պատգամավորներին, կհիշենք, հա, 6-րդ գումարում այդ տեղել կային նմանատիպ պատգամավորներ, 7-րդում էլ կային, ովքեր այդպիսի փողոցային լեքսիկոնով գալիս ամբյոնից ելույթներ էին ունենում կամ երբեմն նստած տեղից, եւ հիմա որտեղ են իրենք։ Ու վերջին հարցը, պարոն Հակոբյան, ըստ ձեզ ինչու Հայաստանում հատկապես նաև այս իշխանության ժամանակ որոշակի պաշտոնյաներ պաշտոն ստանալուց հետո, հա, եւ երբ որ այդ պաշտոնը նրանցից արդեն վերցնում են կամ իրենք հրաժարական են տալիս, միանգամից դառնում են ընդդիմադիր սուր հայացքներ ունեցող, խոսքը եւ Արշակ Կարապետյանի մասին, եւ պաշտպանության նախարար, եւ Էդմոն Մարուկյանի մասին, օրինակով հատուկ հանձնարարություններով դեսպաններ։ Էդմոն Մարուկյանը նախկինում էր ընդդիմություն, իսկ ինչ վերաբերում է մնացած այդ քաղաքական գործիչներին կամ այն մարդիկ, ովքեր որ պաշտոնից զրկվելով դառնում են ընդդիմադիր, այդ հարցը պետք է իրենց ուղեկ թերևս, թե ինչու օրինակ ինչն էր խանգարում, երբ որ իրենք պաշտոնի էին, իրենք օրինակ դիմում գրեին հրաժարական տային դուրս գային կամ պաշտոնի եղած ժամանակ օրինակ պայքարեին այդ այն ամենի դեմ, ինչի մասին, որ սկսում են բարձրաձայնել, երբ դառնում են ընդդիմադիր քաղաքական գործիչ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։